այն ծառայության ավարտից հետո զանգ ստացա թեմի տնօրենից։ Մի արդեն ցանկությունս մեծ էր, մի անգամից զանգից հետո ցանկություն կար խառնունայում, եթե չդիտարկեցի ուրիշ տարբերակներ, մի անգամից ընտրեցի այս տարբերակը։ Միշտ դիտել եմ նոր խաղերը, տեսել եմ թիմի ամբիցիաները, ցանկությունները, միշտ պայքարում են հաղթանակի համար, այդպես պատճառով ընտրեցի նոր։ Նախապատրաստական շրջանը շատ ծանր պարապմունքներ են, դժվար պարապմունքներ են, բայց ամեն ինչ լավ է ընթանում, թիմը քիչ-քիչ հավաքում է գալիս այս լավագույն մարզավիճակին, միշտ առաջնյան սկիզբը հաստատ վստահ են պատրաստ կլինենք առաջնանը։ Թվում մտնելորդը շատ լավ է, թե դսից եկած ֆուտբոլիստները, թե ներքին առաջնյան ֆուտբոլիստները, հայերը բոլոր իրար հետ լավ հարաբերությունների մեջ են, թիմի ներսում շատ լավ մտնելորդ է տիրում։ Թիմի երիտասարդ ֆուտբոլիստները բոլորը իրենց սարիքային հավաքաների ֆուտբոլիստներ են, բոլորը ունեն մեծ ապագա, եթե կախված է թիմի աշխատանքից, ինձ թվում է ամեն ինչ հաջող կընթանա առաջնանում։ Մարտչական աշխատանքը շատ է դիմ դուրը գալիս, թիմի մարիչը պահանջում է գնդակով ֆուտբոլ խաղալ, որ ես ամենաշատն եմ սիրում։ Իհարկե շատ բաներ եմ սովորել մարիչից, ամեն ինչ լավ է ստանում։ Մեսին ճիշտ է սիրած ֆուտբոլիստ է, բայց մանկուց եղել եմ 10 համարը, այդպես պատճառով ընտրեցի 10։ Ամեն դեպքում պայքարում ենք բոլոր խաղերը հաղթանակի համար, բայց ինձ թվում է Եվրագավաթներում հանդես գալը մեր դեմ խնդիր է դրված, որ պետք է անենք։ Մինիմում պետք է Եվրոպայացնենք հանդես գնալ։ Իհարկե կտեսնենք հարցական ֆուտբոլ, նույն ֆուտբոլիստում է, պետք է լինի վերթում։ Վստահ եմ, որ կարող է երիտասարդ ֆուտբոլիստները նույնպես արագ խաղալ, ընդամենը պետք է հարմարվել առաջնության տեմպին, իսկ այդ ամեն ինչը շատ խարճի պահանջում, 2-3 խաղ հետո ասենք բոլոր թիմը պատրաստ կլինի բարձր տեմպով ֆուտբոլ խաղալ։ Իհարկե շատ կուզենք, որ մեր խաղերին շատ լինեն երկրպագուները, լեպլեցուն լինի, որպեսզի աջակցություն ստանանք երկրպագուներից, դա հաստատ ավելի լավ ասնում թիմի խաղը։